Հարգելի պատվիրակներ, հաշվիչ հանձնաժողովը ամփոփել է ՀՀԿ նախագահի եւ Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամների ընտրությունների արդյունքները, ուստի թույլ տվեք ներկայացնել այն։ Ընտրություններին մասնակցել եւ քվեաթերթիկ են ստացել 442 պատվիրակ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահի պաշտոնի համար առաջադրված Սերժ Ազատի Սարգսյանը ստացել է 438 կողմ, դեմ 3, մեկ քվեաթերթիկ ճանաչվել է անվավեր։ Այսպիսով հաշվիչ Մենք հանրապետականներս ձեր կարիքը շատ ունենք։ Այսպիսով հաշվիչ հանձնաժողովը արձանագրում է Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահ է ընտրվել Սերժ Ազատի Սարգսյանը։ Շնորհավորում եմ։ Հարգելի պատվիրակներ, թույլ տվեք հրապարակել։ Շնորհակալ եմ, սիրելի կուսակիցներ, շնորհակալ եմ այսպիսի միասնական սատարման համար։ Սա պարտավորեցնող է, հատկապես որ այն տեղի ունեցավ Զատկի նախօրեին, երբ որ բարին հաղթում է չարին։ Այո, երբ որ բարին հաղթում է չարին։ Շնորհակալ եմ։